Լավ էլի այ մորքուր ջան, ախր քեզ ինչի է թվում, որ աղջիկը չի կարա իր համար Գերմանիայում ֆեն առնի։ Վայ դե սրա եղածն ի՞նչ է, որ Հովիկ ջան, չես ամաչում։ Դե բարի ճանապարհ, բանես, բարի ճանապարհ։ Ապրես, ապրես։ Սովարս նեղ մաջարի։ Իսի չամորը։ Ալո։ Լուի տեր տերենիգյան։ Ինչ։ Ես ամերիկա հայ պարերար լուի տեր տերենիգյանն եմ, Հովհաննեսի հետ գխոսիմ։ Այո։ Իմացա, որ ամերիկա պիտ գաս լանտերմանին մեջը ելույթ պիտ ունենաս, ուստի խնդրանք մա ունիմ։ Ուստի խնդրանք, ասեք։ Ես պարերար եմ, պոլսո մեջ արձան կարուցած եմ, գուզիմ Հայաստանից հետդ պամպերես։ Աչե կներեք էլ, ես չեմ կարող, ընդհանրապես տեղ չունեմ, ոչ իման չեմ կարաբերեմ, ներողություն։ Ձեր են առնում արա։ Քեզ բան։ Յո։ Ալո, ով ա։ Հովհաննես, ջանիկս, ականջներուս չեմ հավատար, ինչպես ես սիրելիս։ Լավ եմ, ով ա սիրելիս։ Ժակլինն է քնքուշյամ, քիչ առաջ ազդագիր մտեսա, վրան քրված էր լիոն ես գալիս։ Այն չի մենակ լիոն, Մարսել, Փարիզ, Ստրասբուրգ, Բրյուսել։ Օօ, շատ աղբոր, Հովհաննես սիրելիս, գխնդրեմ քու գալովդ, հետդ մի փոքր։ Յո։ Ձեր պատճառով հեսա թռիչքից կուշանամ արա։ Սկարողո պրանք են անում գլխիս։ Օրա դի։ Ալո։ Ով աղբեր իրի գունըդ բարի։ Բարև, ով ա։ Սերոշ նապեր բելգեից։ Ինչ Սերոշ։ Աղբեր կարևոր չի ինչ Սերոշ, դու լենասա, որ մերոնք զանգում են քեզի, ինչ ես տնս միտավուր խոսում հետները։ Ձերոնք ով են։ Սպյուրքը աղբեր, զանգը մասում են մի պուչուր բամբեր հետըդ Հայաստանից, նենց մեջըդ նեղվում ես, հերախոսը անջտում ես վրեքները բան։ Հա բեց աղբեր ճան, իսկականից տեղ չունեմ։ Հա բեց միատ լսի ինչ են ուզում այ աղբեր, ուզում ենք Հայաստանից մի փոքր ժպիտ բերես, մի պուչուր էլ ուրախություն մեզ, աղբեր ճան, թե չէ գժվանք ստե օտարության մեջ։ Վայ աղբեր ճան, բադա հարց ա, ինչի մի փոքր, լիքը լիքը կբերեմ, դրա համար միշտ տեղ ունեմ։ Վերջի վարյան մորքուրի ֆենը կհանենք։ Էլավ աղբեր ճան, էլավ։ Էլավ աղբեր ճան։ Շիկշի աբե թռան։ Ի՞նչ, ոխիր էս քնշուտ, մալլա բեց։ Բոտի։